Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, քույրեր, եղբայրներ, մեր սիրելի ժողովուրդ, փառք տանք Աստծո, որ այսօր էլ մեզ հնարավորություն ընձեռնեց հեռուստատեսության միջոցով մեկըզ մեկ շփվել եւ ուղղակի խոսել Աստծո ճշմարիտ ու հավիտենական խոսքի վրայով, որը այնքան կարեւոր է մեզ համար։ Փառք Աստծո այս ժամի համար, որ ընձեռնեց մեզի։ Ուրեմն անցյալ անգամ խոսեցինք այն մասին, որ նորեն ծնանելու համար պայմաններ գոյություն ուներ։ Պայմաններ վերեն ծնանիլ, Աստծո խոսքով ծնանիլ եւ Սուրբ Հոգիից ծնանիլ։ Այսինքն այս երեքն էլ երկնքից եկան։ Երկնքից խոնարեցին մեր նման մեղավոր մարդկանց համար փրկությունը իրագործելու, ամբողջացնելու համար, քանզի Սուրբ Գիրքը մեզ կհրճակի, որ բոլորս մեղավոր ենք եւ Աստծո փառքից պակասած ենք։ Հետևաբար մեղքի վարձքը մահ է եւ բոլորս մեռնում ենք։ Այսինքն վերեն ծնանիլ, Աստծո ծնանիլ, Աստծո խոսքով ծնանիլ, բանն Աստծո խոսքի միջոցով իբրև ճշմարիտ մաքուր սերմ Աստծո խոսքի միջոցով ծնանիլ եւ Սուրբ Հոգիի ձեռքով ծնանիլ։ Մի խոսքով ճանաչել Տեր Հիսուս Քրիստոս իբրև անձնական Տեր եւ Փրկիչ։ Ինչու Տեր Հիսուս Քրիստոս, որովհետեւ միայն Հիսուս էր, որ Աստծո կողմից օծված մեկն էր աշխարհ եկավ մեր փրկության համար։ Մնացած բոլոր եկածները գող ու ավազակ են։ Բոլոր կրոնները փուջ են եւ սատանայի ստեղծած կրոններ են։ Ուստի Տեր Հիսուս Քրիստոսը ճանաչելու համար պայման էր, որ սկզբից լսել Աստծո ձայնը կամ Աստծո խոսքը։ Ինչպես Պողոս առաքյալն է մեզ գրում Եփեսացիս առաջի թղթում 13-ից 14 համարներում կարդում ենք հետևյալը. Քրիստոսին հուսացողներս։ Ինչու Քրիստոսին, հենց նոր ասեցինք, որովհետև Հիսուսն է ճշմարիտ Քրիստոսը, որ մեր մեղքերի համար ինքը խաչը բարձրացավ, իր արյունը թափեց եւ իր արյունով մեզ ծախու առավ օրենքի դատապարտությունից, որ օրենքը մեզ կտաներ մահվան։ Ուրեմն Քրիստոսին հուսացողներս, որուն վրա դուք էլ հուսացիք, յուրաքանչյուր մարդ, ում հույսը գտնի Հիսուսի վրա, ինքը կփրկվի։ Որ դուք էլ հուսացիք, երբ լսեցիք ճշմարտության խոսքը, ճշմարտությունը Քրիստոս ինքն է, խոսքը բանն Աստծո նորից ինքն է։ Այսինքն հույսներս դրեցինք Քրիստոսի վրա, ուրիշ որևէ ճանապարհ գոյություն չկա։ Ուրիշ որևէ անուն չկա երկնքի ու երկրի տակ, որպեսզի կարողանանք փրկվել։ Լսեցինք ճշմարտության խոսքը ձեր փրկության ավետարանը, որուն հավատալով խոստացյալ Սուրբ Հոգիի շնորհքով կնքվեցինք։ Ուրեմն լսել եւ հավատալ։ Իբրև հավատքի արդյունք Սուրբ Հոգիի շնորհքով կնքվեցինք, որ Աստված իր հոգին դրեց մեր մեջ իբրև գրավական, որը եղավ մեզ դեպոզիտ մեր փրկության համար։ Մենք վստահ ենք մեր փրկությանը։ 100% վստահ ենք, որտեղ Աստծո խոսքը երեք այսօր հավիտյան նույնն է։ Ուրեմն լսեցինք ճշմարտության խոսքը, որով հավատացինք։ Եվ Հռոմեացիս 10-րդ գլխում Պողոս առաքյալը գրում է մեզ հետևյալ ճշմարտությունները։ Հռոմեացիս 10-րդ գլուխ 14-17 համարները պիտի կարդանք։ Քանզի ով որ Տիրոջը անունը կանչի, պիտի փրկվի։ Քանզի ով որ, սա անհատական փրկություն է, ով որ բոլորը կարող են փրկվել։ Փրկությունը եղավ աշխարհի բոլոր ազգերին եւ լեզուներին։ Միայն պայման կա, ով որ իր կամքով քայլ կանի, Տիրոջ անունը կկանչի եւ կփրկվի։ Ուրեմն ինչպես պիտի կանչի, հարց է տալիս Պողոս առաքյալը։ Ինչպես պիտի կանչեն անոր, այսինքն Քրիստոսի, եթե անոր չհավատան, ուրեմն պայման է հավատքը, կամ ինչպես պիտի հավատան անոր, որուն վրայով չեն լսած։ Ուրեմն սկզբից պետք է որ լսենք մեկի վրայով մի անձնավորության, որ ինքը փրկիչ է,
որին հավատալով պիտի փրկվենք։ Կամ ինչպես պիտի լսեն առանց մեկու քարոզելու։ Ուրեմն պայման էր, որ մեկը ինչ որ քարոզի, Աստծո խոսքը մեկնաբանի եւ մատակարարի մարդկանց։ Կամ ինչպես պիտի քարոզեն, եթե չղրկվին, ինչպես գրված է, որքան գեղեցիկ են խաղաղություն ավետարանողներու եւ բարի բաներու ավետից տվողներու ոտքերը։ Ուրեմն ինչպես տեսանք, ղրկվել, մարդիկ ղրկվեցին, Աստված սկզբից մարգարեներով խոսեց մարդկանց, հետո իր որդիի միջոցով խոսեց, հիմա ինքը մեզ խոսում է առաքյալների գրած թղթերով բուն ավետարանի միջոցով, ահա Աստծո խոսքը եւ Աստծո ձայնը, որին մենք պետք է որ լսենք, բայց ամենքը հնազանդ չեղան ավետարանին, ուրեմն ասեցինք, ով որ Տիրոջ անունը կանչի, հետևաբար կան մարդիկ, ովքեր Տիրոջ անունը չեն կանչում, այլ գնում են ուրիշ անունների, ուրիշ կրոնների։ Քանզի Եսայի մարգարեն կսե, Տեր, ով հավատաց մեր տված լուրին։ Ինչ լուր էր դա։ Աստված բոլոր մարգարեների բերանով ուղակի խոսեց ապագայում գալացող Հիսուս Քրիստոսի վրայով։ Ուրեմն հավատքը լսելն է ու լսելը Աստծո խոսքն, բայց կսեմ, միթե չլսեցին, անշուշտ լսեցին։ Մանավանդ բոլոր երկիրը ելավ անոնց հնչյունը ու անոնց խոսքը, մինչև աշխարհի ծայրերը, մարգարեների խոսքը, մինչև աշխարհի ծայրերը լսվեցին, ավետարանի միջոցով լսեցին առաքյալների ձայնը խոսքը, որ իրանք ուղակի Հիսուսը մեզ համար իր ասված խոսքերը մատակարարեցին։ Բայց կսեմ միթե Իսրայել չգիտավ, բայց մերժեցին, Տեր Հիսուս Քրիստոս իրեններուն եկավ եւ իրենները իրեն մերժեցին։ Ուրեմն եղբայրներ, քույրեր, ինչպես տեսանք, պայման էր, որ սկզբից լսել Աստծո ձայնը կամ խոսքը։ Դա առաջի պայման էր, լսել Աստծո խոսքը։ Երկրորդ պայմանը հավատքով տեսնել Հիսուսը իբրև փրկիչ, անձնական Տեր եւ փրկիչ։ Ինչպես կարդում ենք հետևյալ տողերը առաջի Հովանու, որը մեզ գրում է Հովանու ավետարանիչը առաջի գլուխ եւ 1-4 համարները։ Ուրեմն կենաց բանի վրայով, ով էր այս բանը, բանն Աստծո, որ Աստծո քովն էր եւ Աստված էր։ Կենաց բանի վրայով, որ սկիզբեն էր, որուն համար լսեցինք, որ մեր աչքերով տեսանք, չէ՞ որ առաքյալները Տեր Հիսուսի հետ միասին ապրեցին 3 տարի, 3.5 տարի, նրա հետ քայլեցին, նրա հետ կերան։ Նայեցինք ու մեր ձեռքերով շոշափեցինք։ Ու կյանքը հայտնվեցավ ու տեսանք, կյանքը Քրիստոս ինքն է, ես եմ կյանքը եւ հավիտենական կյանքը, հարությունը։ Տեսանք ու կվկայենք ու ձեզի կպատմենք այն հավիտենական կյանքը, որ հորը քովեր ու մեզի հայտնվեցավ։ Մենք այս տողերը ուղակի կարդում ենք Հովանի ավետարանում առաջի գլխում, բանն Աստծո, որ Աստծո քով էր, որը Աստված էր եւ ամեն բան անով եղավ, առանց իրեն ոչ մի բան չեղավ։ Ան որ տեսանք ու լսեցինք, ձեզի կպատմենք, մինչև այսօր Աստծո խոսքը կմատակարարվի աշխարհի վրա գտնվող բոլոր ժողովրդին, իրենց լեզվով թարգմանած ավետարանների միջոցով, որպեսի դուք ալ մեզի հաղորդակից ըլլանք։ Մեր հաղորդակցությունը հոր հետ է ու իր որդու Հիսուս Քրիստոսի հետ։ Նրանք ուղակի հաղորդակցվեցին։ Եվ այս խոսքի միջոցով մենք ենք հաղորդակցվում մեր երկնավոր հորը հետ, որը ղրկեց Տեր Հիսուս Քրիստոսը։ Եվ Հովանի 20-րդ գլուխ 29 համարը ես պիտի կարդամ։ Հիսուսը սավ անոր, որովհետև դունզիս տեսար, անոր համար հավատացիր։ Առաքյալները տեսան եւ հավատացին նրան, շոշափեցին, քայլեցին, կերան իր հետ։ Ատոր համար հավատացիր։ Երանի անոնց, որ չեն տեսե ու կհավատան։ Եղբայրներ, քույրեր, մենք ուղակի երանելի մարդիկ ենք, որ Տեր Հիսուսը ֆիզիկապես չենք տեսել։ Այսինքն ով է տեսել մեզանից, ոչ մեկը։ Մենք Տեր Հիսուսը ուղակի տեսնում ենք Սուրբ գրքի յուրաքանչյուր էջում։
նրա խոսքի միջոցով։ Ուրեմն երկրորդ պայմանը տեսնել Տեր Հիսուս Քրիստոս հոգևոր աշկերով իր խոսքի մեջ, Սուրբ գրքի մեջ, որովհետև Սուրբ գրքի առաջի էջից մինչև վերջի էջ ուղղակի գրված է Հիսուսի մասին, որ է Աստծո պատկերը։ Երրորդ պայմանը, որը շատ ավելի կարևոր էր, ճանաչել Քրիստոսի անձը։ Ով էր Հիսուս անցյալում, ով էր Տեր Հիսուս, երբ աշխարհ եկավ, ով է Տեր Հիսուս, երբ որ հետո պիտի գա ապագայում։ Եղբայրներ, քույրեր, որևէ անձնավորությունը ճանաչելու համար մենք պետք ունենք քննելու, ուշադրությամբ սերտելու, ուսումնասիրելու, ծանոթանալու տվյալ անձի կենսագրությանը։ Ինչի համար։ Այդքան կարևոր է, այո, որպեսզի կարողանանք իմանալ, թե ով է տվյալ անձը կամ անձնավորությունը։ Անկամ բժիշկները որևէ հիվանդի իր հիվանդությունը ախտորոշելու համար նրանք մանրակրկիտ զննում են հիվանդի հիվանդության պատմությունը, որպեսզի ըստ այն նրանք կարողանան ախտորոշել։ Անկամ երկիրը ուսումնասիրելու եւ ճանաչելու համար աշխարհում գոյություն ունեն մարդիկ, որոնք կոչվում են երկրաբաններ, որոնք պեղումներ են կատարում։ Պեղելով ինչ են անում նրանք, հայտնաբերում են երկրի ներքում թանկարժեք հանքեր, ոսկի, արծաթ, նավթ եւ այլն եւ այլն։ Նրանք ուսումնասիրում են երկիրը, որ երկրի ընդերքից հանում են շատ թանկարժեք բաներ, որ առերևույթ չի երևում, մեզ համար անտեսանելի է։ Այդ անտեսանելին մեջտեղ հանելու համար մենք պետք է ուսումնասիրենք, պեղումներ կատարենք, պեղենք, որպեսզի կարողանանք հասկանալ։ Այսինքն քննում եւ ուսումնասիրում են երկրի ընդերքը, որը արտաքինից մեզ համար անհայտ է։ Հետևաբար, նույն ձևով մենք էլ իբրև մարդիկ պետք է որ քննենք, պեղենք, ուսումնասիրենք Աստծո ճշմարիտ ու հավիտենական խոսքը։ Ինչի համար։ Որպեսզի կարողանանք ճանաչել այդ խոսքը, այդ բանն Աստծո, թե իրականում ով է ներկայացնում այդ բանն Աստծո։ Ում մասին է գրած Սուրբ Գիրքը, որ Մովսես ասեց, ես նրա մասին գրեցի։ Տեր Հիսուս ասեց, ինքը իմ համար գրեց։ Ինչի համար, որպեսզի կարողանանք հասկանալ այդ բոլոր խորհուրդները, որոնք գրված են Սուրբ Գրքի մեջ, բոլոր գաղտնիքները, որ պահված են Աստծո խոսքի յուրաքանչյուր էջում, յուրաքանչյուր էջի տողատակերում։ Նույնն է Տեր Հիսուսի պարագայում, ինչպես ասեցինք, մենք պետք ունենք քննելու Աստծո ճշմարիտ ու հավիտենական խոսքը, որովհետև միակ աղբյուրը, միակ ակն ու աղբյուրը Հիսուսի մասին իմանալ, ճանաչել դա Աստծո խոսքն է։ Միայն Աստծո խոսքի միջոցով մենք կարող ենք հիմնավոր բաներ իմանալ, ճանաչել Հիսուս Քրիստոսի իրական անձնավորությունը, թե ով էր ինքը իրականում։ Հետևաբար, երբ Տեր Հիսուս Նիկոդեմոսին ասեց այդ հրյա իշխանին, ձեզ պետք է նորեն ծնանել, Տեր Հիսուս ուղղակի իշխանին ուզեցավ ասել, վերին ծնունդ ունենալով է, որ պետք է կարողանաք տեսնել, ճանաչել ինձ, թե իրականում ով եմ ես։ Հրյաները ուղղակի չկարողացան Տեր Հիսուսի մարմնից ներս տեսնել նրա աստվածությունը։ Հիսուսի մեջ էր պահված աստվածության բոլոր լեցունությունը, հանճարը, իմաստությունը, գիտությունը աստվածային, բայց նրանք չկարողացան տեսնել։ Նրանք չկարողացան հասկանալ այդ Մեսիա, որ այդքան երկար տարիներ սպասված էր, արդեն եկել էր։ Նրանք չէին կարողանում իրենց մեջ ըմբռնել, որ ինչպես կարող է Աստված մարմնով հայտնվել, մարմնի մեջ հայտնվել։ Ես ուզում եմ մի համար կարդալ Հռոմեացիս առաջի Կորինթացիս թղթից, երկրորդ գլուխ 8 համարն եմ ուզում կարդալ, տեսեք ինչ է ասում Պողոս առաքյալը, որ այս աշխարհի իշխանները մեկը չճանաչեց, քանզի եթե ճանաչած ըլայնալ փառքերու Տերը խաչը չէին աներ։ Ով էր Նիկոդիմոս, ինքը հրյա իշխան էր, օրենսգետ, ինքը սովորացնող ուսուցիչ էր մարդկանց օրենքի վրայով։
Բայց չճանաչեցին Հիսուսը։ Եթե ճանաչած լինեին, խաչը չպետք է հանեին։ Նրանք պետք է որ հասկանային, որ Հիսուսը այն Մեսիան էր, որ արդեն եկել էր։ Ինչի համար չհասկացան, ինչի համար չճանաչեցին։ Նույն Պողոս առաքյալը 2-րդ Կորինթացիս 3-րդ գլխում կարդում ենք հետևյալ տողերը գրում է մեզ. 14-18 համարները։ Սակայն անոնց մտքերը կուրացան, հրյա ժողովրդի եւ նամանավանդ այդ հրյա իշխանների, որ սատանան ուղակի նրանց նախանձով լեցրեց։ Վասնզի մինչև այսօր նույն ծածկոցքը ձգված է հին կտակարանի վրա ու չի վերնար։ Հին կտակարանը հրյաների գիրքն է, որ իրենց պատմությունը գրված է։ Եվ նրանք մինչև այսօր կարդում են ու չեն կարողանում հասկանալ, թե հին կտակարանում ուղակի ում մասին է գրված այդ գիրքը, ինչի ան, որտև ծածկոց կա։ Նրանք կարդում են ու չեն կարողանում հասկանալ, որտև սատանան նրանց մտքերը կուրացրեց։ Վասնզի Քրիստոսով կխափանվի, գրված է օրենքի վախճանը Քրիստոս է։ Աստված Մովսեսի ձեռքով օրենքը տվեց, ով որ օրենքը կպահի կփրկվի։ Բայց օրենքի վախճանը Քրիստոս եղավ, որովհետև մարդը չէր կարող օրենքով փրկվել։ Հապա մինչև այսօր, երբ Մովսեսի գիրքը կարդան, անոնց սրտի վրա ծածկոցը կկենա, մինչև այսօր կկենա։ Բայց երբ Տիրոջը դառնան, այսինքն Քրիստոսին դառնան, ընդունեն իբրև իրենց Տերը եւ Փրկիչը, այն ատեն պիտի վերնա այդ ծածկոցը։ Արդ Տիրոջը հոգին է, ուր Տիրոջը հոգին կա, հոն ազատություն կա, այսինքն երբ նրանք դառնան Քրիստոսի, Աստծո Սուրբ Հոգին պիտի գա իրենց մեջ եւ Սուրբ Հոգին է, որ պիտի նրանց հայտնի, սովորեցնի, թե ով է Տեր Հիսուս Քրիստոս իրականության մեջ, չէ որ գրված է, երբ որ մխիթարիչը գա, ինձ պիտի փառավորի, իմ մասին պիտի խոսի, իմ անձս պիտի ներկայացնի մարդկանց, եւ նրանք առանց Սուրբ Հոգի մինչեւ այսօր չեն կարողանում հասկանալ։ Ուստի երբ Տեր Հիսուս ասեց հրյաներին գրքերը քննեցեք, ես ուզում եմ կարդալ Հովանի 5-րդ գլխից։ Տեսնենք ինչ ասում է Զավետարանիչը։ 39 համարը Տեր Հիսուս խոսում է, գրքերը քննեցեք, վասնզի կկարծեք, թե անոնցվով կրնակ հավիտենական կյանք ունենալ։ Հին ուխտը մեզ ներկայացնում է օրենքը, որ Մովսեսի ձեռքով տրվեց։ Եվ օրենքով մինչև այսօր մեկը չի կարող փրկվել, որովհետև անկարելիություն է մեղավոր մարդու համար Աստծո Սուրբ օրենքը պահել։ Հետևաբար Քրիստոս եկավ, որպեսզի ինքը պահի այդ օրենքը մեր փոխարեն։ Կարծեք, թե անոնցվով կրնակ հավիտենական կյանք ունենալ, ոչ, երբեք որևէ մեկը չի կարող օրենքով փրկվել։ Ահա բուն անոնք են, որ ինձի համար կվկայեն, որոնք այդ գրքերը, 5 գրքերը, Մովսեսի ձեռքով գրվեց հնգամատյան առաջի 5 գրքերը, Ծննդոց, Ելից, Ղևտացիների թվոց եւ երկրորդ օրինաց գրքեր։ Այդ բոլոր գրքերի մեջ ուղղակի բոլոր էջերում, բոլոր տողերի վրա մենք կարող ենք տեսնել Քրիստոսի պատկերը։ Վասնզի եթե դուք Մովսեսին հավատայիք, որովհետև Մովսես մինչև այսօր հրյաների համար մեծ մարգարե, մեծ մեկն է։ Եթե Մովսեսին հավատայիք, ինձի էլ պիտի հավատայիք, ինչի համար հարց է առաջանում։ Քանզի անիկա ինձի համար գրեց, ուրեմն այս բոլոր գրքերը, որոնք որ մենք շեշտեցինք, բոլորը ներկայացնում են Քրիստոս։ Նոր ուխտը պարփակված է հին ուխտի մեջ, եւ հին ուխտը մենք կարողանում ենք մեկնաբանել նորով, որովհետեւ հին ուխտի մեջ գոյություն ուներ դեպքեր, որոնք ապագայում պիտի կատարվեն, եւ մենք տեսնում ենք նոր ուխտի մեջ այդ բոլոր կատարված դեպքերը։ Նմուշներ, անձնավորություններ, օրինակի համար Աբրահամ ներկայանում է իբրև հայր Աստված, իր որդին Իսահակը Քրիստոս, որ իր որդին մեզ համար զոհեց։ Աբրահամ Իսահակը տարավ Մորեա լեռան վրա եւ զոհեց։ Մովսեսը իբրև ազատարար ներկայացնում կամ խորհրդանշում է Քրիստոս, որ Աստված ձեռքով, Մովսեսի ձեռքով հրյա ժողովուրդը հանեց Եգիպտոսից։
Աստված Տեր Հիսուսի ձեռքով մեզի ազատեց մեղքի դատապարտությունից եւ խավարից մեզի փոխադրեց իր որդու Հիսուս Քրիստոսի թագավորությունը։ Եվ այս բոլորը նմուշները, տաճարի մեջի բոլոր արքու սարքերը հին ուխտի, բոլորը ներկայացնում կամ խորհրդանշում են Հիսուս Քրիստոսը։ Ուրեմն ասեց գրքերը քննեցեք։ Հետևաբար Երկրորդ Կորինթացիս 4:4-ում կարդում ենք. Իսկ եթե մեր ավետարանը ծածկված է, ում համար է ծածկված? Կորսվածներու համար է ծածկված, որովհետև այդ ծածկոցը կա։ Սատանան բոլորի մտքերը կուրացրեց, որպեսի կարդալով չկարողանան տեսնել Հիսուսը Սուրբ գրքի որևէ էջում, որովհետև Քրիստոսով է միայն փրկությունը, որուն մեջ այս աշխարհի Աստվածը, այսինքն փոքրատառով Աստվածը, անհավատների մտքերը կուրցուց, որպեսի Քրիստոսի ավետարանի փառքի լույս անոնց վրա չծագե, որը Աստծո պատկերը, այս Սուրբ գիրքը ուղակի ներկայացնում է ամենակարող Տեր Աստված։ Փառք իր մեծ անվանը։ Ուրեմն միայն Աստծո խոսքի միջոցով է, որ մենք կարող ենք ճանաչել Հիսուս Քրիստոսը։ Աստծո խոսքն է միայն ակը ու աղբյուրը, որի միջոցով կարող ենք տեսնել, լսել ու ճանաչել Քրիստոսի անձը։ Հետևաբար այս աշխարհի կամ այս աշխարհի կենցաղավարության հեղինակը Սատանան, որ այս 6000 տարի արդեն մարդկանց առաջնորդում է իր խավար ճանապարհների մեջ, բոլորի մտքերը կուրացրեց, շեղելով Աստծո ճանապարհներից, որպեսզի Քրիստոսը չկարողանան ճանաչել։ Նրանց տարավ ուղակի ուրիշ կրոնների։ Բայց քանի որ գրված է անհավատների մտքերը կուրցուց, ուրեմն աշխարհս անհավատության մեջ կխարխափի։ Հետևաբար երկրի վրա գոյություն ունեն մարդիկ, որոնք Աստծո կպատկանեն, այսինքն Քրիստոսի մարմինը կազմող եկեղեցին, որոնք ապրում են անհավատ աշխարհի հետ զուգահեռ, մենք ապրում ենք իրար հետ նույն երկրի վրա։ Ինչպես ցորենը որոմի հետ կմեծնար, երբ աշակերտները ասեցին հավաքենք, ասեց ոչ Հիսուս։ Թող մեծնան եւ վերջում կերևա անհավատը եւ հավատացյալը։ Եվ ամեն մեկը, ովքեր պատկանում են Քրիստոսի, Աստծո նախասահմանության հիման վրա, իր կանխագիտության հիման վրա, ամեն մեկը իր ժամանակին, իր կամքով պիտի դառնա Աստծո եւ Աստծո ընթառաջ պիտի գնա այո ասի։ Հիսուս Քրիստոսի իբրև Տեր եւ Փրկիչ ընդունելով։ Ես ուզում եմ կարդալ Գործ Առաքելոց թղթից, որտեղ գրված է հետեւյալ տողերը։ 13-րդ գլուխ 47-48 համարները։ Պողոս ու Բարնաբաս համարձակեցան ուսին, պետք է որ առաջ ձեզի խոսվեր Աստծո խոսքը, ինչպես ասեցինք, Տեր Հիսուս առաջ իրեններուն եկավ։ Բայց որովհետև դուք զանիկա մերժեցիք հրյաները ուղակի մերժեցին Քրիստոսը չընդունեցին։ Ու ինքը զինքնիտ, այսինքն դուք ձեզի հավիտենական կյանքի արժանի չարեցիք։ Ահա մենք հեթանոսներին կդառնանք, որովհետև Աստծո եկեղեցին կազմված է աշխարհի բոլոր ազգերից եւ լեզուներից։ Վասնզի Տերը այսպես կպատվիրած է մեզի. Քեզ հեթանոսներին լույս դրի, Պողոս առաքյալի մասին է խոսքը, որպեսզի դուն փրկության պատճառը լաս մինչև երկրի ծայրերը։ Մինչև այսօր, մինչև երկրի ծայրերը խոսվում է եւ քարոզվում է Աստծո ճշմարիտ խոսքը։ Միակ փրկության ավետարանը, որով մարդը կարող է փրկվել։ Ուրեմն, քանի որ Աստված փրկությունը պատրաստեց աշխարհի բոլոր ազգերի համար, բոլոր ժողովուրդների համար, դրա համար էլ Աստված մեջտեղ բերեց մարգարեներ, առաքյալներ, ներկայիս մեր ժամանակների մեջ Աստծո խոսքի մատակարարներ, այսինքն քարոզիչներ, որոնք Աստծո խոսքն են մեկնաբանում եւ մատակարարում մարդկանց, որպեսզի իրենց մատակարարությամբ մարդիկ լսեն, տեսնեն ու ճանաչեն Քրիստոս, իրանց միակ փրկիչը։ Որպեսզի այդ մարդիկ, որոնք Աստծո խոսքը Աստծո կպատկանեն, Աստծո նախասահմանության հիման վրա, Աստծո խոսքը լսելով, ճանաչեն ճշմարիտ Աստված, որ Հիսուս Քրիստոսը ինքը գրկեց։
Ես ուզում եմ կարդալ Հռոմեացիս 10-րդ գլխից։ Տեսնենք ինչ է գրում մեզ առաքյալը։ 13-17 համարները։ Ուրեմն ինչպես պիտի կանչեն, այս համարը քիչ առաջ մենք կարդացինք, եթե անոր չհավատան, կամ ինչպես պիտի հավատան անոր, որը վրա չեն լսած, կամ ինչպես պիտի լսեն առանց մեկին քարոզելու։ Եվ այս սրա ինչ որ մենք խոսեցինք, ես ուզում եմ իբրև հիմնավորելու համար օրինակ բերել Գործ առաքելոց թղթից, որտեղ մենք հանդիպում ենք հետևյալ իրականությանը։ Գործ առաքելոց 8-րդ գլխում մենք տեսնում ենք հետևյալը։ Ուրեմն Տիրոջը հրեշտակը Պողոս Փիլիպոսին խոսեցավ ասելով. Փիլիպոսը Տեր Հիսուսի առաքյալներից էր։ Ելիր գնա հարավային կողմը, այն ճամփան, որ Երուսաղեմեն դեպի Գաղակիշն է, Գազա, որ անապատ տեղ մներ։ Անալ ելավ ու գնաց, այսինքն Աստծո հոգին ինքն է որոշում, ումը ղրգի եւ ուր ղրգի։ Ահա Եթովպիացիներ ու կանդակա թագուհին մեկ պաշտոնյան, թագուհու մեկ պաշտոնյան, որ անոր բոլոր գանձերու վրա էր, որ Երուսաղեմ կելեր եւ երկրպագություն անելու էր գնացել։ Անկե ետ էր դառնում այս պաշտոնյան։ Եվ Աստծո հոգին ինչ ասեց Փիլիպոսին, մոտեցիր եւ այդ կարգի քովը գնա։ Եվ Փիլիպոս գնաց։ Փիլիպոս վազելով մոտ գնաց ու լսեց, որ Եսայի մարգարեի գիրքը կկարդար։ Այդ ներքինին, այդ պաշտոնյան թագուհու կարդում էր Եսայի մարգարեության գիրքը։ Եվ ասավ Փիլիպոս, կարդացածդ կհասկնաս արդյոք։ Եվ այդ պաշտոնյան ասեց, ինչպես կրնամ հասկանալ, եթե մեկը ինձի չառաջնորդ է։ Ու աղաչեց Փիլիպոսին, որ ելե իր քով նստի։ Ինքը չէր կարողանում հասկանալ, դրա համար խնդրեց Փիլիպոսին, որ գա եւ իրեն բացատրի։ Գրքին մեջ գրված տեղ այս էր, ոչխարի պես մոլորվելու տարվեցավ ու իր խուզողներին առջև մունջ կեցող գառնուկի պես իր բերանը չբացավ։ Ներքինին պատասխան տվան Փիլիպոսին ուսա, կաղաչեմ քեզի, հարց է տալիս առաքյալին։ Մարգարեն որու համար կգրե այս ամենը։ Ինքը կարդում է, բայց չի կարողանում հասկանալ։ Իրեն համար է գրում, այսինքն մարգարեն իր համար է գրում, թե ուրիշ մեկի համար։ Փիլիպոսը ուղղակի իր բերանը բացավ եւ գրքին այս խոսքերն սկսելով Հիսուս Քրիստոսը քարոզեց անոր։ Երբ իրենց ճամփան կերտային ջուրի մկով եկան, ներքին լսավ. ահա ջուր, ալ ինչ բան կարգիլ է զիս մկրտվելու։ Եվ Փիլիպոսը անոր, եթե քու բերնովդ բոլոր սրտովդ հավատաս կարելի է։ Ուրեմն մեկը մինչև չլսի Աստծո խոսքը, մեկնաբանությունը, թե ում մասին է գրված Աստծո խոսքը, անկարելիություն է, որ այդ մարդը հասկանա։ Հետևաբար Աստված մարգարեներ, առաքյալներ, քարոզիչներ մեջտեղ բերեց, որպեսզի կարողանան մարդկանց բացատրել, հասկացնել այս ամենը։ Ուրեմն, ով էր Քրիստոս անցյալ հավիտենության մեջ։ Ով էր Քրիստոս մինչև մարմնով հայտնվելը աշխարհի վրա սրանից 2000 տարիներ առաջ։ Մենք կարդում ենք Եսայի 9-րդ գլուխ 6 համարից, որը գրվեց մեզ Տեր Հիսուս Քրիստոսի ծնունդից 700-ից 750 տարիներ առաջ ուղղակի։ Եսայի 9-րդ գլուխ։ Ինչ ենք կարդում ենք Եսայի մարգարեության մեջ։ Վասնզի մեզի մանուկ մը ծնավ, մեզ որդի մը տրվեցավ, եւ իշխանություն անոր ուսերի վրա պիտի լա։ Անոր անունը պիտի կոչվի սքանչելի, խորհրդակից, հզոր Աստված, հավիտենականության հայր, խաղաղության իշխան։ Ահա թե ով էր այդ մանուկը, որ սրանից 2000 տարիներ առաջ աշխարհ եկավ։ Մինչ աշխարհի հայտնվելը նրա անունն էր սքանչելի, խորհրդակից հզոր Աստված, որ երկինքն ու երկիրը ստեղծեց։ Հավիտենականության հայր, որ Տեր Հիսուսին հարցրին, հայրը ցույց տուր մեզի գբավ է, ասեց. ինձ տեսակ, հայրը տեսակ, ես ու հայրը մեկ ենք։ Եվ խաղաղության իշխան, որ ինքը իր մարմնով, խաչի վրա իր թափած արյունով մեր եւ Աստծո մեջ խաղաղությունը հաստատեց, քանզի մեղքի պատճառով մենք թշնամի էինք Աստծո։
Այսինքն Տեր Հիսուս ամենակարող Տեր Աստվածն էր, որ 2000 տարիներ առաջ մարմնով հայտնվեց։ Տեր Հիսուս Քրիստոս այն հզոր Աստվածն էր, որի համար գրված էր Աբրահամի, Իսակի եւ Հակոբի Աստվածը։ Օրինակով խոսենք։ Օրինակ, Ելից գիրքը կարդանք մենք 20-րդ գլուխ 1-ից 3 համարներում կարդում ենք հետևյալ տողերը։ Աստված այս բոլոր խոսքերը ըսավ։ Ինչ խոսքերի մասին են։ 10 պատվիրանները, որ տրվեց Մովսեսի ձեռքով։ Ես եմ Եհովան, քո Տեր Աստվածդ, որ քեզ Եգիպտոսի երկրին ծառայության տունեն հանեցի։ Ես եմ Եհովա, քո Տեր Աստվածդ, որ Եգիպտոսի երկրին ծառայության տունեն հանեցի։ Մենք ինչպես գիտենք, Աստված Մովսեսի ձեռքով, որ Իհրյա ժողովուրդը 450 տարիներ ծառայության լծի տակ էր Եգիպտոսում, ուղղակի ազատագրեց եւ հանեց այնտեղից։ Ինչպես մենք ասեցինք, որ դա խորհրդանշում էր Հիսուս Քրիստոսը իբրև ազատարար։ Ինձ մեզ հատ ուրիշ աստվածներ չունենաս։ Ովքեր են սրանք, անցյալ անգամ էլ մենք ասեցինք, պիղծ երրորդությունը։ Եղբայրներ, քույրեր, մեր Աստվածը պաշտած Էլոհիմը կազմված է 3 տարբեր անձերից՝ Հայր Աստված, Որդի Աստված եւ Սուրբ Հոգին Աստված։ 3-ը մեկ են, 3-ը միաբան են։ Նույն ձևով անարժանաբար պիտի ասենք, պիղծ երրորդությունը նորից կազմված է 3 անձերից՝ Սատանան իբրև Հայր, Ները իբրև Որդի, որ մարմնով պիտի հայտնվի համաշխարհային մեկ պետություն Աստվածի վրա, իշխանություն պիտի անի 7 նեղության տարիների ընթացքում, եւ պիղծ մարգարեն, սուտ մարգարեն, որը ներկայացնում է մեր Սուրբ երրորդության 3-րդ անձը, հավիտենական Սուրբ Հոգին։ Եվ հիմա մենք կարդանք Պողոս առաքյալի վկայությունը, թե ով էր այդ Եհովա Աստվածը, որ ազատեց հրյա ժողովուրդը ծառայության լծից։ Մենք կարդում ենք Առաջի Կորինթացիս 10-րդ գլուխ, որտեղ գրված է. Չեմ ուզեր, որ չգիտողի պես ըլլակ, խոսքը վերաբերվում է բոլորին, բոլոր Տեր Հիսուսի անունը կանչողներին։ Չեմ ուզեր, որ չգիտողի պես ըլլակ, եղբայրներ, որ մեր հայրերը բոլորն էլ անպիտակ էին, ամենքն էլ ծովեն անցան։ Ամենքն էլ Մովսեսով մկրտվեցան, ամպի ու ծովի մեջ։ Եվ ամենքն էլ նույն հոգևոր կերակուրը կերան, այսինքն Աստված նրանց լորամարգիներ ղրկեց, երկնային հացը մանանան ղրկեց, ու ամենքն էլ նույն հոգևոր խմելիքը խմեցին։ Վասնզի խմեին այն հոգևոր վեմեն, որ անոնց հետ կերտար, այդ վեմը Քրիստոս էր, շատ բացահայտ հստակ արտահայտվեց Պողոս առաքյալը։ Այդ վեմը Քրիստոս էր, որտեղի ժողովուրդը ջուր խմեց։ Այդ ջուրը խորհրդանշում էր Աստծո հավիտենական հոգին, որը վեմից բխեց, իսկ այդ ժայռը վեմը խորհրդանշում է Քրիստոս ինքը։ Ուրեմն ինչպես տեսանք այդ հզոր Աստվածը, այդ ամենակարող հզոր Տեր Եհովան, որ երկինք ու երկիր ղրկեց, որ ցերեկը ամպի սյունով, գիշերը կրակե սյունով հրյա ժողովուրդը անապատի մեջ առաջնորդեց 40 երկար տարիներ։ Քրիստոս ինքն էր մինչև երկրի վրա հայտնվել է սրանից 2000 տարիներ առաջ։ Մեր մեղքերի եւ հանցանքների համար։ Ուրիշ մի օրինակ բերենք։ Եսայի 48 համարը կարդանք։ Եսայի 48-րդ գլուխ 17 համարը։ Այսպես կսե Տերը, քու փրկիչդ, Իսրայելի Սուրբը, ես եմ քու Տեր Աստվածդ, որ քեզի օգտակար եղածը կսովորեցնեմ։ Պողոս առաքյալ մեզ հայտնում է հետևյալը. ամբողջ գիրքը Աստծո շունչն է, օգտակար է սովորեցնելու, հանդիմանելու, շտկելու եւ արդարության մեջ խրատելու համար։ Քեզի օգտակար եղածը կսովորեցնեմ։ Քալելու ճամփուտ մեջ քեզի կառաջնորդեմ, ինչ որ քիչ առաջ կարդացինք, որ Տեր Աստված հրյա ժողովուրդը առաջնորդեց 40 երկար տարիներ անապատի մեջ։
Ինչպես տեսանք այս կարդացված համարի մեջ Մարգարեն հիշեց 5 շատ կարևոր բաներ. Տեր, Փրկիչ, Սուրբ, Ես եմ եւ Տեր Աստված։ Այս 5 տիտղոսները ում էին պատկանում։ Ամենակարող Տեր Եհովային։ Ես եմ Տերը, քու Փրկիչդ, Իսրայելի Սուրբը, ես եմ քո Տեր Աստվածդ։ Հիմա փորձենք պարզաբանում մտցնել, թե նոր ուխտի մեջ ում մասին է գրված այս տիտղոսները։ Բոլոր հիշված տիտղոսները ուղղակի պատկանում են մեր Տիրոջը Հիսուս Քրիստոսին։ Մենք կարդանք Ղուկաս ավետարանի առաջի գլխում 46 եւ 49 համարներում։ Մարիամ, մեր Տիրոջ մայրը, ըսավ. Իմ անձս կմեծացնե Տերը, որովհետեւ Տեր Հիսուս մեծացավ մեր Տիրոջ Մարիամի մոր որովայնում 9 ամիսներ։ Իմ հոգիս ուրախացավ իմ Փրկիչ Աստուծմովս։ Վասնզի աղախինին խոնարհությունը նայեցավ, քանզի ահա ասկետ բոլոր ազգերը ինձի երկրպագություն պիտի անեն։ Վասնզի հզորը ինձի մեծամեծ բաներ ըրավ, անոր անունը Սուրբ է։ Ուրեմն այս բոլոր 5 տիտղոսները, որ մենք կարդացինք հին ուխտի մեջ, այս բոլոր տիտղոսները մեզ հայտնվում են ուղակի Ղուկաս ավետարանիչի ձեռքով։ Տեր, Փրկիչ, Սուրբ, ես եմ Տեր Աստված։ Ինչպես տեսանք, ահա թե ով էր իրականության մեջ այս հզոր Տերը, այն հզոր Աստվածը, այն Փրկիչը, այն Սուրբը, որ մեզ հայտնվեց 2000 տարիներ առաջ, մեզի ազատեց մեղքի դատապարտությունից, որ մինչև այսօր ամբողջ մարդկությունը մեռնում է։ Մի ուրիշ օրինակ, ամենակարող Տեր Աստված ամեն բանի սկիզբը։ Եսայի 40-րդ գլուխը կարդանք։ Ինչ ենք կարդում Եսայի 40-րդ գլխում։ Կարդում ենք հետևյալը։ 28 համարը։ Խոսում է ամենակարող Աստված։ Միթե չգիտցար կամ չլսեցիր, թե հավիտենական Աստված Եհովան երկրի ծայրերում ստեղծիչը չի հոգնիր ու չի թուլնար, անոր իմաստությունը չի քննվիր։ Եվ այս բոլորը մենք կարդում ենք Հովանու ավետարանում, ինչպես գրված է առաջի գլխում։ Սկիզբեն էր բանը, լոգոսը, Աստծո իմացականությունը, Աստծո իմաստությունը, ու բանն Աստծո քով էր, եւ բանը Աստված էր հավիտենական դարերից առաջ, անցյալ հավիտենության մեջ, մինչև Հիսուսի աշխարհ գալը, ինքը Աստված էր, անիկա սկիզբը Աստծո քով էր, ամեն բան անով եղավ, առանց անոր բան չեղավ, ինչ որ եղավ։ Կյանքը անով էր ու կյանքը մարդոց լույսն էր։ Լույսը խավարի մեջ կլուսավորի, խավարը զանիկա չճանաչեց։ Տեր Հիսուսի վրև լույս աշխարհ եկավ, բայց քանի որ խավար էր այս աշխարհը սատանայի իշխանության տակ, խավարը լույսը չճանաչեց Քրիստոսը։ Ինչի, որովհետև բոլորի գործերը չար էին։ Երբ որ գալ լույսի իրենց մեղքերը պիտի բացահայտվի, ուրեմն նրանք չեն ուզում, մերժեցին Քրիստոսը։ Ուրեմն ինչպես տեսանք, այն հավիտենական Աստված Տեր Եհովան, որ ասվեց երկրի ծայրերում ստեղծիչը նույն ինքն էր, որ իբրև բանն Աստծո, իբրև լույս, իբրև Փրկիչ մարմնով հայտնվեց։ Եվս մի օրինակ բերենք ամենակալ Տեր Եհովան իբրև անսկիզբ եւ անվախճան միակ ստեղծիչ Աստված։ Եսայի 48, 12, 13 համարները։ Մենք կարդում ենք հետևյալը։ Խոսքը գրված է ուղակի հրյա ժողովրդին։ Ով Հակոբ ու իմ կանչածս Իսրայելս, ինձի մտի կրե։ Ես նույնն եմ, ասողը Իսրայելի Սուրբն է։ Ես նույնն եմ։ Եվ Պողոս առաքյալ Եբրայեցիս 13-րդ գլուխ 8 համարում գրել է մեզի. Հիսուս Քրիստոս նույնն է երեք, այսօր եւ հավիտյան։ Բոլոր գիրքը Աստծո շունչն է։
Եվ Պողոս առաքյալ իբրև հին ուխտի գիտակ ինքը օրինակ վերցրեց անշուշտ Սուրբ Հոգիի թելադրանքով, օրինակները վերցրեց հին ուխտից եւ մատակարարեց մեզ։ Ես նույնն եմ, Տեր Հիսուս Քրիստոս, երեք այսօր հավիտյան նույնն է։ Առաջինը ես եմ, վերջինն էլ ես եմ։ Իմ ձեռքս երկիրն ալ հիմնեց, իմ աջ ձեռքս տարածեց երկինքը։ Երբ ես զանոնք կանչեմ, անոնք մեկտեղ իմ առջևս պիտի կենան։ Ուրեմն, առաջինը ես եմ, վերջինն էլ ես եմ։ Հիմա մենք ուզում ենք տեսնել, թե ով էր այդ առաջինը եւ այդ վերջինը։ Ով իրան իրավունք վերապահեց այս խոսքերը խոսելու, չէ որ միայն Աստծո է վերապահված այս խոսքերը, ով կարող է խոսել այս խոսքերը, եթե ոչ միայն Հիսուս Քրիստոս, որ ինքն էր ի հավիտենից ամենակարող Տեր հզոր Տեր Եհովան։ Ես ուզում եմ կարդալ Հայտնության գրքից առաջի գլուխ 7-ից 8 համարները։ Ահա ամպերով գուքա, ու ամեն աչք պիտի տեսնի զանիկա, երբ Տեր Հիսուս Քրիստոս երկրորդ անգամ վերադառնա, ամեն աչք պիտի տեսնի։ Անոնք, որ զանիկա խոցեցին, հրյաները, որոնք Տեր Հիսուսը խաչեցին։ Անոր վրա պիտի կոծ անեն երկրի բոլոր ազգերը, այն ժողովուրդները, որոնք ովքեր Տեր Հիսուս մերժել են, չեն ընդունում եւ զբաղված են ուրիշ կրոններով, նրանք բոլորը ողջ պիտի անեն տեսնելով իրենց խոցածին։ Այո, ամեն, ես եմ ալֆան, այսինքն սկիզբը, եւ օմեղան, վերջը։ Կսե Տեր Աստված, ով էր ասողը։ Տեր Աստված, ես եմ առաջինը, վերջինը, ես եմ ալֆան ու օմեղան, որ է եւ որ էր եւ որ պիտի գա ամենակալը, այս ամենակալ ասվածը ուղակի գրված է Էլոհիմ, Աստծո վրայով, ամենակալ Տեր Եհովա Աստվածը, ուրեմն Տեր Հիսուս Քրիստոս, որ շուտով պիտի գա, ինքն է ամենակալ Տեր Աստվածը։ Եվ Փիլիպեցիս 3-րդ գլուխ 20-ից 21 համարներում կարդում ենք. Բայց մեր քաղաքացիությունը երկինքն է, ինչի համար, որովհետև մենք հավատքով երբ ընդունեցինք Հիսուս Քրիստոսը, մեր Աստվածը, մեր Տերը, մենք դառանք Աստծո որդիներ եւ Աստծո քաղաքացիներ, մեր բնակավայրը, մեր քաղաքը, մեր քաղաքացիությունը այնտեղ է։ Երկինքն է, ուր գել կսպասենք փրկչին։ Ով էր այս փրկիչը։ Տեր Հիսուս Քրիստոսին, որ պիտի նորոգե մեր խոնար մարմինը իր փառավորյալ մարմնին կերպարանակից ըլլալու, այն զորությունով, որ կարող է ամենքը իրեն հնազանդեցնել։ Ուրեմն երբ որ մենք կարդացինք, այո ամեն ես եմ ալֆան ու օմեգան, կսե Տեր Աստված, որ էր եւ որ է, որ պիտի գա, այս ամենը գրված է մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի վրա, որ շուտով պիտի գա եւ պիտի ճուշանա։ Ահա թե ով էր այդ հավիտենական Աստվածը, որ շուտով պիտի գա։ Հայտնություն առաջի գլուխ 17 համարից կարդանք։ Երբ տեսա զանիկա իր ոտքը ինկա մեռելի պես, Հովանես առաքյալը Հիսուսը իր փառքով տեսավ երկնքում, քանի որ ինքը գրեց հայտնության գիրքը եւ ինքը մինչև երկինք տեսիլք տեսավ, Հիսուսը տեսավ իր փառքով մեռելի պես ասում է իր արջև ընկա։ Ու Հիսուս ինչ արեց, իր աջ ձեռքին վրաց դրավ ու ասեց. մի վախնար, ես եմ։ Առաջինը ու վերջինը ես եմ։ Ես կենթանի եմ, ես ահա մեռա եւ կենթանի եմ, հավիտյանս հավիտենից եւ ունեմ մահվան ու դժոխքի բալանիները։ Տեր Հիսուս Քրիստոս աշխարհ եկավ։ Այն խապկանքը, որ սատանան բոլոր աշխարհը մեղքի վախով կծառայեցնի, ահա պիտի մեռնեք, Տեր Հիսուս Քրիստոս եկավ։ Եվ ինքը իշխանություն ուներ իր կյանքը դնելու։ Եվ իշխանություն ուներ իր կյանքը առնելու։
մեռավ մեր մեղքերի հանցանքների համար, գերեզմանը դրվեց եւ երրորդ օրը փառքով հարություն առավ եւ ասեց ուր է ով մահ քու հաղթությունդ, ուր է ով գերեզման քու հաղթությունդ։ Գերեզմանը չկարողացավ Հիսուսը իր մեջ պահել, աշխարհի բոլոր մարգարեները, որ մարդիկ այդքան պաշտում են, Բուդդա, Կրիշնա եւ այլն, բոլորի գերեզմանները լեցուն են իրենց ոսկորներով, միակ գերեզմանը, որ դատարկ է, Տեր Հիսուս Քրիստոսի գերեզմանը, քանի որ ինքը այնտեղ չմնաց, գերեզմանը ուժ ու կարողություն, զորություն չունեցավ նրա մարմինը պահելու, ինքը փառքով հարություն առավ, փառքով երկինք մտավ եւ այսօր արդեն 2000 տարիներ առաջ Աստծո արչեւ իր արյունով մեզի խավություն կանի մեր մեղքերի հանցանքների համար։ Ուրեմն տեսանք այն Հիսուսը, որ մեր բոլոր մեղքերի համար մեռավ եւ մեզ արդարացնելու համար հարություն առավ, նույն ինքն էր, որ միմիայն իրավունք ունի ասելու եւ հրամաններ արձակելու հետեւյալը. Ես եմ որ են Էլոհիմը, որը կազմված է 3 անձերից, Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին։ Ես եմ ամենակարող Աստվածը, ես եմ Եհովա քու Աստվածը, միայն ես եմ, ուրիշ Աստված չկա։ Ես եմ աշխարհի լույսը, ասեց Հիսուս, որ եկավ աշխարհը լուսավորելու, բայց խավարը չընդունեց լույսը։ Ինքն է բարի հովիվը, ես եմ բարի հովիվը, ասեց, եւ իր ոչխարներին կճանաչի, եւ իր ոչխարները իրեն կճանաչեն, իր ձայնը կլսեն, իր խոսքը կլսեն եւ իրեն կգնան։ Կգնան որպեսի փրկություն ունենան։ Միակ փրկությունը Քրիստոսով է, ուրիշ փրկություն չկա, ուրիշ անուն չկա, որով մարդը կարող լինի փրկվելու։ Ինչի համար? Որովհետև բոլոր կրոնները պահանջում են քեզանից, ով մարդ, այս բաները պիտի անես, որպեսի փրկվես։ Բայց Հիսուսի բերած փրկությունը ձրի է, շնորհք է, նվեր է ուղակի ձրի պարգև։ Ինքը քո համար արդեն իր կյանքը դրեց, իր արյունը տվեց, իր կյանքով վճարեց, որպեսի քո համար կյանք ստանա, օրենքից կյանք գնեց, իր գնով ծախու առավ իր արյունով մեզի։ Հարգելի սիրելի եղբայրս, քույրս, միակ փրկիչը Քրիստոս ինքն է։ Ինքն ասեց, ես եմ դուռը, այդ ճանապարհը, այդ դուռը, որով կարող ես մտնել հավիտենական կյանք։ Ինքն է ճշմարտությունը եւ կյանքը, առանց իր ճշմարտություն չկա։ Ինքն է միայն մեկ ճշմարիտ ճշմարտությունը, ինքն է հավիտենական կյանքը։ Ես եմ, որ մեռահա կենդանի եմ, հավիտյանս հավիտենից։ Եղբայրներ, քույրեր, եթե այսօր լսեցիր Աստծո խոսքը, Աստծո խոսքի մեջ ուղակի քեզ բացվեց, իբրև Աստծո բուն պատկերը Քրիստոսը հավատքի տաշկերով դու տեսար։ Դու ճանաչեցիր Աստծո խոսքի միջոցով, որ այն հավիտենական հզոր Տեր Եհովա Աստվածը, որ երկինք ու երկիր ստեղծեց, նույն ինքը Քրիստոսն է, որ քու համար, ինձ համար եւ բոլորիս համար աշխարհ եկավ։ Այդ բոլոր չարչարանքները իր մարմնով կրեց, որպեսի դու, ես եւ բոլորս փրկվենք, հավիտենական կյանք ունենանք։ Շատ անգամ հարցնում են, ինչից պիտի փրկվենք։ Մենք մեղավոր ենք, դատապարտված ենք մահվան եւ այդ մահը հավիտենական է, որը պիտի մենք անցկացնենք ծծումբով այրված կրակի լճի մեջ հավիտյանս հավիտենից, որտեղ միայն տանջանք ու հալածանք կա, որովհետև մենք մեր մարմինները պիտի կորցնենք, բայց մեր անձը եւ հոգին հավիտյանս հավիտենից կենթանի պիտի տանջվի, որովհետև ցավն ու տառապանքը դա մեր հոգու եւ անձի ստորոգելիներն են, մեր մարմինը գվարվի կգնա, բայց մենք այնտեղ ուղակի հավիտենական կտանջվենք։ Ուզում ես փրկվես, ուզում ես հավիտյանս հավիտենից Տիրոջը ներկայության մեջ, դրախտի մեջ, այդ փառքը, այդ լույսը վայելես, ընդունիր Հիսուսի իբրև անձնական Տեր եւ Փրկիչ։ Ու Աստված ուղակի այդ քայլը տեսնելով, քու հավատքը տեսնելով, քեզ կշնորհի հավատք, այդ շնորհքը Քրիստոսը կերկարի քեզի, եւ դու հավիտենական կյանք կունենաս։ Եղբայրներ, քույրեր, այսօր ես կարճ աղոթքով ուզում եմ աղոթել այն մարդկանց համար, ովքեր լսեցին Աստծո խոսքը, իրենց հույսը դրեցին Հիսուս Քրիստոսի վրա իբրև միակ ճանապարհը, իբրև կյանքը, Փրկիչը, որպեսի միակ Փրկչով Հիսուս Քրիստոսով կյանք ունենան։
Խոնարհեցնենք մեր անձերը, մեր գլուխները։ Եթե եղբայրս քույրս դու լսեցիր եւ պատրաստ ես Հիսուսը ընդունել իբրև Տեր, իբրև Փրկիչ, ուղակի կրկնիր ինձ հետ այս աղոթքը եւ վստահ եղիր, որ դու այդ պահին Աստծո հետ խաղաղություն եւ հաշտություն կունենաս, քանզի Աստված խոստացավ եւ իզորը է կատարելու։ Երկնավոր Հայր, Տեր Հիսուս Քրիստոսի արյան արժանիքով գալիս ենք քո առջև։ Ընդունում ենք, որ մեղավոր ենք, եւ քանի որ մեղավոր ենք, հետեւաբար մահվան արժանի ենք։ Խոստմունքիդ համաձայն Տեր, քեզ ենք գալիս, քանզի խոսքիդ մեջ գրված է ով որ Տիրոջ անունը կանչի պիտի փրկվի։ Հետևաբար խոստմունքիդ համաձայն գալիս ենք քեզ, Տիրոջ անունը Հիսուս Քրիստոսին կանչելով։ Ուղղակի խնդրում ենք քեզ, որպեսի մեզ ազատես մեղքի դատապարտությունից, քու որդու Հիսուս Քրիստոսի արյունով մաքրես սրբես մեր մեղքերը եւ հանցանքները, մեզ ազատես մեղքի դատապարտությունից եւ քո սիրելի որդի թագավորությունը փոխադրես։ Այս պահից կհանձնվենք քո օրհնյալ ձեռքերիդ մեջ։ Մեր Տերը, մեր Փրկիչը կընդունենք մեր անձնական Տեր, Փրկիչ եւ մեր Աստվածը եւ վստահ ենք, որ դու լսեցիր մեր աղոթքը եւ մեզ հավիտենական կյանք տվեցիր։ Այս ամենը կխնդրենք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի սուրբ եւ պատվական արյունով եւ իր անունով, ամեն։ Եղբայրներ, քույրեր, եթե Տերը կամենա, մյուս անգամ կշարունակենք նյութը շատ ընդարձակ նյութ է, անverջ կարելի է խոսել, անverջ, քանզի արդեն 2000 տարիներ խոսվում է եւ պիտի խոսվի մինչեւ Հիսուս Քրիստոսի երկրորդ գալուստը։ Տերը օրհնի բոլորիդ եւ իր խոսքը, ամեն։